Բարեկամներ, երկիր մեդիա եթերում ազգային օրա կակնեմ։ Այսօր մարտի 16-ն է եւ 100 տարի առաջ 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայում կնքվեց Քեմալա բոլշևիկյան բարեկամության եւ եղբայրության պայմանագիրը։ Այդ պայմանագրով Թուրքիային անցան Հայաստանի տարածքներից Սուրմալուի Գավառը, Կարսի մարզը, իսկ Նախիջևանը տրվեց Ադրբեջանի Խորամակալությանը երրորդ պետության չզիջելու պայմանով։ Նշենք, որ Հայաստանը չեր մասնակցում այդ պայմանագրի կնքմանը։ 100 տարի հետո է սա կարևոր քննարկման թեմա է, ի դեպ, վերջերս հատկապես հասարակության շրջանում ակտիվացան քննարկումները այս պայմանագրի հետ կապված, որոշները բնդում էին, որ 100 տարի հետո կվերանայվի պայմանագիրը եւ այլն եւ այլն։ Այսօր կրկին կքննարկենք այս հարցերը, եւ ինքյուրներն են պատմաբան Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանը։ Ուճին պարոն Մելքոնյան եւ Թուրքագետ Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան պարոն Ռուբեն Մելքոնյանը ողջունակալում մելքոնյան, ի մհր ավերն ընդունելու համար։ Եվ այսպես պարոն Մելքոնյան լրացավ 100 տարին այդ ցավալի պայմանագրի խորտայ պատմագրություն ասում էր, որ Ալեքսանդրալիպոլի պայմանագիրն էր ճարիք, որ կնկավեց 20 թվականի դեկտեմբերի 2-ին եւ Մոսկվայի պայմանագիրը parzapes փրկություն էր մեզ համար։ Ինչով է քրկություն հասկանալի չէր եւ այսօր մենք կարող ենք արդեն ճշմարիտ լույսի ներքո քննել պատմությունը եւ այսպես ինչ տեղի ունեցավ 100 տարի առաջ, ինչ պայմանագիր կնքվեց, ինչ ճարաբաստի կետեր կային մեզ համար այդտեղ։ Նախ ասեմ, որ մեր պատմաբանները այս վերջին շրջանում ապացուցեցին, որ ի տարբերություն Մոսկվայի պայմանագրի Ալեքսանդրապոլի պայմանագիրը, որ այդքան էլ ճարաբաստիկ էր խորթային պատմաբանները ինչպես ճիշտ նշեցիք, գնահատանք, Շատ ավելի բարենպաստ էր մեզ համար, որովհետև սահմանների հարցում 4 գյուղերի խնդիր կա, որոնք գտնվում էին Կարսի մարզի տարածքում, այսպես կոչված Աղբաբայի շրջանը, այս կն Համասիայի շրջանը, դրանք այն ժամանակ մտնալու էին Հայաստանի Խորթային Հայաստան, այս կն 20 թվականի դեկտեմբերի 2-ի լուս 3-ի գիշերը ստորագրված պայմանագրի համաձայն, որոնք հետագայում վերցրեցին եւ Մոսկվայի ու Կարսի պայմանագրով դրվեցին Թուրքիային։ Այսքեն, ես կսահմանային առմով եւս տարբերություն կա։ Հիմա մեզանում ցավոք սրտի խոսվում այն մասին, որ իբր Ալեքսանդրապոլի Մոսկվայի պայմանագրերը ճիշտ նույնն էին, ինչ որ Բաթումի պայմանագիրը։ Իհարկե, որ ընդհանուր ոչինչ չունի։ Բաթումի պայմանագրով շատ ավելի սարսափելի վիճակ էր ստեղծվում Հայաստանի համար Արևելյան Հայաստանի մի աղբերի հատված եւս առմեր 12000 քառակուսի կիլոմետր։ Ինչ տեղի ունեցա, աշխարհական փոփոխություններ այն դեպքում, երբ որ հայկական կողմը հույս ուներ Առաջին աշխարհամարտուն պատերազմի პარագայում Արևմտյան Հայաստանը գոնե ինքնավար ինչ որ կազմավորման ղարքավիճակով Ռուսաստանի հովանավորությամբ անջատվեր Օսմանյան կայսրությունից, բայց տեղի ունեցավ հոկտեմբերյան հեղաշրջումը կամ հեղափոխություն, ինչպես ուզում եք անվանեք, աշխարհքաղաքական արմատական փոփոխությունները տեղի ունեցան եւ խորթային Ռուսաստանը դուրս եկավ պատերազմից, դարձավ Անտանտի թշնամի երկիր եւ Քանի որ գործություններ Sykes-Picot-ի համաձայնագիրը 16 թվականի, որը ընդհադրում էր Օսմանյան կայսրության մասնատում, դա տեղի չունեցավ։ Ռուսաստանը ամենայն դեպս իր մասնաճաշնից Փաստորեն հրաժարվում էր Դուսկալով սեպարատի պայմանագիր կնկեց Brest-Litovsk-ի պայմանագրով 18 թվականի, ուրեմն մարտի 3-ին եւ իրավիճակը արմատապես փոխվեց։ Արդեն Քեմալականները ասպարեզ եկան, որոնք որ Դեմեին Թուրքիայի մասնատմանը 19 թվականին հայտնի շարժումը սկսվեց մ일리 շարժումը եւ 1920 թվականի ապրիլ ամսին էլ սկսվեց Քեմալա բոլշևիկյան մերձեցումը երկու երկրներն էլ որպես միջազգային իրավունքի ոչ սուբյեկտներ եւ ապստամբական ռեժիմներ այդողի վրա մերձեցան ընդդեմ անտանտի մեծերն երřichակեցին միջազգային իմպերիալիզմի գործակալ եւ Ադրբեջանը երբ խորտանացավ 20-ը ապրիլի 28-ին միացավ այս տանդեմին Քեմալա բոլշևիկյան եւ այս ամբողջ սլակը երեկի ուղուեց Հայաստանի հանրապետությանը։ Իհարկալեն, Պարումելքոյան Թուրքիայում ոչ այդ ընդունվել էր ազգային ուղթը։ Այդ փաստաթուղթը նույնպես հական ու կարևոր էր եւ խորհրդային Ռուսաստանը չէ ճանաչել էր ազգային ուղթը։ Հետեւաբար նաեւ պարտավորություն ճուներ կարծես թե գայում այսպես մի պայմանագիր կկեննու։ Ազգային ուխտը ավելի շատ կարելի ասել կեմալական շարժման ժամանադրություններ կամ այն նպատակներ, որին ձգտում էին հասնել այն կարտեզներ, ընդ որում բավական իրենց ձևակերպման պրագմատիկ իրատեսական կարտեզը՝ ի համեմատություն երիտ Թուրքերի ծրագրած պետության, պանթուրանական ավելի մեծ կարտեզով եւ կեմալականները գցելով այդ Նպատակ, իրենց նպատակը, իրենց ուխտը, ազգային ուխտը, հետևողական քայլեր արեցին դրա իրականացման համար եւ հետարքիր է, որ իրենց այդ ձևակերպումը հետësետե ընդունելի դարձրեցին նաեւ արտաքին իրենց գործընկերներին։ Կարող ենք հիշել, որ Ֆրանսիայի հետ համապատասխան բանակցությունների պայմանագրերի ժամանակ ստիպեցին, որเปզի նրանք հայտարարեն, որ իրենց համար ընդունելի է ազգային ուխտը այլ process-ներում եւ աստորեն այնինչ իրենց համար գծել էին իրենց պետությունը ֆրկելու նաեւ իհաշիվ հայկական եւ յունական պահանջների արտարացի հայկական եւ յունական տարածքների պատմական նրանք նաեւ դարձրեցին ըստեղյալ աշխարհակահաղորձոն եւ իրենց հարաբերությունները տարբեր երկրների կամ սուբյեկտների հետ նաեւ սկսեցին պայմանավորել այդ փաստաթուղթը ինչ վերաբերում է բոլշևիկյան ռուսաստանին, ապա կարծում եմ, որ ազգային ուխտը ամեն դեպքում միջազգային իրավական փաստաթուղթ չէ, եւ հետեւաբար որևէ նման պայմանագիր, երկու չճանաչված, ուրեմն կազմավորումների միջև այնուամենայնիվ այն պետք է։ Ուրիշ բան է, որ այդ պայմանագրի հիմքում, որպես գաղափարական ուղ, ուղենիշ Թուրքիի համար եղել է ազգային ուխտը, բայց ը մոսկվայի եւ կարսի պայմանագրերը ողջը այլ է, այսպես արդյունքի փաստաթղթեր են։ Պարում Մելքոյան Հայաստանը չմասնակցեց ըստ էության այդ բանակցություններին, ինչն հնայած որ նախատեսում էր նաեւ հայկական կողմի մասնակցություն։ Նախապես որոշված էր որ այդ կոնֆերանսը պետք է լիներ Խարակոմ, ծեվաչապ այդտպիսիներ, այսինքն Բոլշևիկյան Ռուսաստան, Քեմալական Թուրքիա, Խորթային Ադրբեջան եւ Խորթային Հայաստան։ Սակայն Թուրքերը շատ խորամանկ ճեվով այլ մոտեցում ընտրեցին։ Հետևալներ՝ Հյուսուֆ Քեմալը, որը որ Թուրքական Պատվիրակության ղեկավարն էր, Մոսկվա մեկնելis, եղավ Բաքվում հանդիպես Նարիման Նարիմանովի նարիման, հետ Հեղկոմի նախագահ Ադրբեջանի եւ եկան այս եզրակացության, որ կարիք չկա որ Ադրբեջանը ներկայացնի հատ, հատուկ պատվիրակությամբ այդ պատ, կոնֆերանսում, պատ, քանի որ Հյուսուֆ Քեմալը հավաստիացրեց, որ ինքը ամբողջապես կը աջտبانی Թուրքերին շահերը եւ ուղակի փաստաթղթեր վերցրեց Ադրբեջանից, որոնք իբր հիմնավորում էին այս վիճելի տարածքների հարցում Ադրբեջանի իրավունքները եւ meeting-ը Մոսկվա, Փետրվարի 23-ին 21 թվականի հանդիպում ունեցավ Ստալինի հետ, 26-ին կոնֆերանսի բացմանը նաեւ Լենինի հետ, անդորրում երբ որ ինչպես թուրքական պատվիրակության անդամ JBSO-ի ժուշերում գրում է, որ անանգստություն կա այն հարցի կապակցությամբ թուրքական բاطվիրակության մոտ որ հանկարծ կարող է հայկական հարցը քննարկման առարկա դառնա, մանավանդ կարող է Լևոն Կարախանի մասնակցությունը ապահովի այստեղ, մերջապես ազգությամբ հայր թե գթե բոլշևիկ, եւ կարող է հարցը լուծվեր ոչ իրենց ցանկացած սցենարով։ Բայց Ստալինը ուղղակի հայտարել է, որ անակստանալու խնդիր չկա, քանի որ դուք նախ թուրքերդ գideկ ճեւը հայկական հարցի լուծման, ակնարկելով Ա, հայոց ցեղասպանությունը եւ երկրորդը անհոգ եղեք այդ խնդիրը քննարկման առարկա դառնա եւ հարցը գլուձվի հոգուց ես։ Հավանաբար նույն հավաստիացումներ եղան ունեի լենինի կողմից եւ կոնֆերանսը հիսկապես ընթացավ այդ ունով եւ Ալեքսանդր Բեկզադյանին թույլ չտվեցին մասնակցելու կոնֆերանսին, որը իմիջայլս բոլշևիկ գինելով շատ ազգային նկարագիր ունեցող անznavorություն էր, թեպետ նա այդ ագայում բողոքեց, Լենինի կառավարության այդ կապակցությամբ նրանք պատճառաբանում էին, թե քո մասնակցությունը հնարավոր չէ, քանի որ Երևանում տապալվել է ձեր իշխանությունը բոլշևիկյան եւ Հեղկոմը նաանջել է դեպի Ղամարլու, այսինքն Արտաշատ։ Բայց ամբողջ խնդիրն այն էր, որ Երևանում էր տապալվել այդ իշխանությունը բոլշևիկյան, այն պահպանվում էր Հայաստանի, Արևելյան Հայաստանի երեք շրջաններում՝ Ելենովկայում, Սևանում, Համամլոյում, այսինքն Սպիտակում եւ Ղամարլոյում, այսինքն Արտաշատում։ Այնpesarոր խորթային իշխանությունը տապալված չէր ամբողջապես եւ դա կերպ սփաճարապատել։ Մենքը գցել նրա վրա, որ այդ Պետերվարյան ապստամբության հետեւանքով եղավ այս պայմանագիրը անիմն է։ Խորթային պատմագրությունը ինչ է սա է շեշտադրում, որ իհարկե պատմական հարումով իրականացան այդ ընդհանրացումը։ Պարո Մելքոյան, ինչպես խոսքի սկզբում Պարո Մելքոյան նշեց, միջազգային իրավunքի տեսակետից ոչ Մուստաֆա Քեմալը ներ ներկայացնում օրինական իշխանություն եւ ոչ թե այ այս ժամանակ խորհրդային Ռուսաստան-Լենինի կառավարություն ներ միջազգային իրավունքի սուբյեկտ։ Բայց որեն ոչ միջազգային իրավունքի երկու սուբյեկտներ կստորագրեցին մի պայմանագիր, որը ճակատագրական դարձավ մեզ համար։ Ոման այլ դեպք տեղի ունեցել է։ Իսկ այս ժամանակ իրավունքի միջազգային իրավունքի սուբյեկտ չանդիսացող Քեմալական իշխանությունները համանման պայմանագրեր կամ բանակցությունների մեջ էին նաև Ֆրանսիայի հետ, մեծ Բրիտանիայի հետ եւ նույն տարի 1921 թվականին հաստատուցրվել է Անկարայի պայմանագիրը Քեմալականների եւ Ֆրանսիայի միջե։ Այսինքն հոկտեմբերին, այսինքն դրանով յուրօրինակ ձեւով նաև ճանաչել են ըստ երևույթին։ Ըստ երեւության նաև այդ պայմանագրում ակնարկ ուրեմն Անդրադարձ կար Սևրի պայմանագրի չճանաչմանը կամ սևրով նախատեսվող խնդիրների նկատմամբ նրանց վերաբերմունքին եւ այստեղ մենք բախվում ենք այն իրողության հետ, որ այն ուժը, որը ռեալ քաղաքական իշխանություն ուներ եւ այդ ժամանակ կեմալականների Թուրքիայի մի որոշակի հատվածում իրական իշխանությունը նրանց էր պատկանում, նրանց հետ են ծտում, հաշմին ծտում աշխարը այդ թվում եւ քաղաքակիրթ եվրոպայի տարբեր պետություններ այսքան ոչ թե երկիրը ինչքան հատվածներ Քեմալի Իշխանությանը էսեք այն ժամանակ երկիրը նախ շատ առնցական հասկացն էր որովհետեւ Օսմանյան կայսրության դերյուրը ոչնական սահմանները ճշգրտվեց Օսմանյան կայսրության տարբեր հատվածներում տարբեր processներ էին բայց այսօրվա Թուրքիայի սահմանների մեծ մասում Քեմալը Մուստաֆա Քեմալը ու ներ Իշխանություն եւ Ըստ էության երկի իշխանություներ երկրում, ընդ որում երկու մայրաքաղաքներով, Քեմալականներ այսօրվա մայրաքաղաք Անկարայում են, իսկ Ստամբուլում գտնվում էր Սուլթանական իշխանությունը, ըստ էության անգլիացների հսկողության տակ, որի դեอาզորությունները, որի իրական ազդեցությունը շատ քիչ է, այնպես որ նույն Ֆրանսիան, նույն Ռուսաստանը եւ նույն ժամանակ հերթով նաեւ Բրիտանիան հաշվում էին նստում են Քեմալականների հետ ոչ թե դեյյուրը, ոչ թե իրավական հիմքից ելնելով, այլ նրանց տիրապետած իշխանության եւ նրանց քաղաքական ազդեցության հետեւանքով եւ եվ մի դրվագի վրա էլ կուսենայի մեր ուշադրությունը հրավիրենք, որ այդ ժամանակ բոլշևիկների հետ հարաբերություններ հաստատելից կամ քննարկելից եւ այլ турքերը նաեւ դիմեցին, եթե կարելի ասել Արևելյան Սիրիա շարժման մի դասական օրինակի Թուրքիայում սկսեց ծավալվել կոմունիստական շարժում, զեվավորվեց կոմունիստական կուսակցություն, եւ Մուստաֆա Սուփի անունով մի գործիչ, կարելի է կոմունիստ турք հանդիսանում էր նաեւ որոշակի օրեն բանագնաց bolshevikների եւ kemalakanների, այսքան բացի Պարանաշոտ Մելքոնյանի շատ անձանցից, նաեւ այդ խողողակով kemalakanները աշխատում էին եւ քարոզում են, որ իրենք ոչ միայն հակաիմպերիալիստական պայքարի ջատագովներ են այլև իրենց մոտ ձևավորվում է կոմունիզմի մի նոր բջիջ, մի նոր օջախ, ինչը ես կարծում կարևոր է այդ բանակցության ժամանակ, կամ գոնե բոլշևիկյան ռուսաստանի ինչ որ քաղաքական մի համակարգում դրամատրություններ փոխելու առումով։ Խնդրեմ, պարոն Մելքոնյան։ Պարոն Մելքոնյան, միթ կշարունակեմ ես։ Հետաքրականն այն է, որ Կոմինտերնի անվանտակ հրավիրված Բաքվում մուսուլման արևելքի մուսուլման ժողովրդների համագումարում երբ տեսเสվեց խարոշչության եւ գործողության խորհուրդը սեպտեմբերի 18-ին այդ խորհուրդը հայտարարեց որ Ադրբեջանը հանդիսանում է միջազգային պրոլետարիատի միchnաբերդ խորթային էր արդեն իսկ անկախ Հայաստանը միջազգային իմպերիալիզմի ворջ եւ այդ ворջը պետք է վերացնել կեմալական զորքերի միջոցով Եթե որքե մալականները սկսեցին արշավանք իրենց դեպի նաև արևելյան Հայաստան, շատ ցիծաղել է իհարկե, բայց իրենց գլխարկների վրա աստղեր էին կարմիր ամրացնում ցույց տալու համար ու իրենք եւս սոցիալիստական հեղափոխությունը սրիններով տեղափոխում են դեպի անդրոս։ Եվ նա հաջողվեց խապել Լենինին, թե Լենինը իսկապես գիտեր այդ մասին, բայց քաղաքական շահերն են այդ բերել։ Այստեղ էլ է դիտին այդպես է։ դե� Եվ ասեմ ձեզ հետաքրական ի՞նչ է որ Երբ ամսի 6-ին նոեմբերի турկական զորքը մտավ Աเล็กซանդրապոլ, հաջորդ օրը, նոեմբերի 7-ին, կազմակերպեց հաղթահանդես՝ ի նշանակումն հոկտեմբերյան հեղափոխության 3-րդ տարեդարձը։ Նոեմբերի 7-ն էր, չէ՞ Նորտոմարով։ Այո։ Եվ տպավորություն էր ստացվում, որ այ եկել են եւ խորթային իշխանություն հրճակեցին կեմալականներ Աเล็กซանդրապոլի գավառում։ Հայ բոլշերիկներն էր ստիպված թե գիտեմ, նաեւ համոզմունքով ծաղիկներով նրանց դիմավորեցին, որ իհարկե խայտարակ երևույթ էր։ Ձեր կարծիքով Լենինը հավատացած էր իսկապես, որ Թուրքիան հեղափոխության ժողակից դառնա Մերձավոր Արևելք։ Ես կարծում եմ ոչ, Լենինը ուղղակի շատ լավ գիտեր, որ Թուրքիան պետք է օգտագործել եւ Արեմուտքի դեմ ռեալ որևէ ուժ այն ժամանակ չկար։ Անտանդի երկրների քաղաքացական պատերազմը ես սկսել, այսպես ինտերվենցիաերը սկսել հեռավոր արևելքից սկսած ոչ միայն Արխանգելս, եւ այս պայմաններում Ռուսաստանին պետք էին դաշնակիցներ եւ այդ դաշնակիցը Yerevan քեմալական Թուրքիան։ Նրանց էլ պետք էր դաշնակից, իդեմես բոլշևիկյան Ռուսաստանի, ինտեմ անտանտի, որոնք հունական բանակի միջոցով կարողացան ներխուժել փոկրասիա։ Պարոն Մելքոնյան, տևական շրջան քարոզում էր նաև այն գաղափարը, որ Սևրի պայմանագիրներն ըլ նաև մեղավոր, որ ռուսները կնկեցին սա։ Ան հասկանալի թե ինչու Սևրի պայմանագիրը, երբ որ դրա կնկող դաշնակցական կառավարությունը հայելվեց Հայաստանում իշխանություն չէր։ Ես էկ նախ ուզում եմ նշել որ պարմելքոնյանի խոսքը շարունակելով որ խարոշչությունը նաև տարվում է հասարակության մեջ այդ ժամանակ եւ երեւի այն ժամանակվա գրանտային կազմակերպությունները կամ այսօրվա գրանտային կազմակերպությունների նախատիպերը խարոզում էին որ այն турքերը որոնք գալիս են դրանք ազատարար турքեր են եւ այլն եւ հասարակական զգոնությունը համակտիկ կերպով թուլացվում էր ինչպես հիմա սրան նախորդող ժամանակաշրջանում այնպես որ շատ զուգայերներ այդ իմաստով կան եւ դրա համար այդ ժամանակ տեղի ունեցած շատ process-ներ հակասում են մեր ազգային պատկերացումներին, մեր ազգային ինքնառապես բանաձևներին։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասած հարցին, tesek այստեղ մի կարեւոր հանգամանք կա, որ Սևրի պայմանագիրը Քեմալականների համար ուներ նաև ինքնակազմակերպման շատ կարևոր գործառույթ, որովհետև Սևրը ճեզոքացնելու համար նրանք կարողանում էին համախմբել ավելի մեծ ուժեր իրենց առանցքի շուրջ, որ Սևրը դա նշանակում է Օսմանյան պետության կորցանում, դա նշանակում է турքական ինքնարարպես արժանապատվության ոտնահարում եւ պայքարելով Սևրի դեմ մենք պայքարում ենք մեր արժանապատվության վերականգնման համար։ Սա նրանց լոզունգներից մեկը դա է։ Եվ նույնիսկ այդ տերմինը սերվերի տերմին ոչ էլ հիմա այլ դուրս չի եկել турկական քաղաքականության բառապաշարում, այո։ Նույնիսկ հիմա այլ կարող է 2020 թվականին էլ Էրդողանի կամ այլ պաշտոնյաների ելույթում մենք լսենք նեոսևրի ինչ որ գաղափար եւ այլն եւ այլն այսինքն դա բարթույթ է որը այն ժամանակ արմատացել է եւ շարունակվել իսկ դա ռեալ քաղաքական կոմը եւ եթե ձեր արտին ուղիղ պատասխանեմ ապա կեմալական տարբեր գործիչներ սևրի պայմանագրի ստորագրումը այո օկտագորցում էին իրենց ուժերը նայվ արտաքին ճակատից ավելի և, ամբողջացնելու համար եւ եթե նայենք նամակագրությունը Եսեք օգոստոսի 10-ին Զեվրի պայմանագրի ստորագրումից հետո Մուստաֆա Քեմալի Մոսկվայում գտնվող տարբեր դուրգործիչների միջև նամակագրությունը սերտացել է, ավելի հաջողակ է դարձել եւ Հայաստան ներխուժելու ծառայ, Հայաստանի Հանրապետության վրա հարձակվելու 20-ը 20-ը սեպտեմբերին մի հետարքի խորհրդանշական նամակ կա Ու ռեպորտս, ուրեմն, որը իր հուշերում գրել է Թուրքիայի երկրորդ նախագահ Իսմետ Ինոնյուն, որը այդ ժամանակ նամակ է ստացել Մոսկվայից փոխանցելու համար Մուստաֆա Քեմալին, որտեղ գրված էր, որ ռուսները Սևրի պայմանագրի ստորագրումից հետո խիստ անտարբեր են Հայաստանի հանդեպ, եւ Իսմետ Ինոնյուի օրագրում այդ նամակը վերաշարադրված է հետեւյալ կերպ. Ռուսների անտարբերությունը Հայաստանի հանդեպ մեզ որը մխիզախություն տվող, ինքնավստահություն տվող ամենակարևոր հանգամանքներ հայաստանի վրա արցակվելու համար։ Այնպես որ եթե ուղիղ ասեմ, ապա այո, Սևրի պայմանագիրը ունի որոշակի նշանակություն Թուրքիայի կողմից Հայաստանի դարձնելը անտարբեր եւ այստեղ այսպեսասած Թուրքիայի երկերը բացել։ Դա Քեմալականները կարողացել են ճիշտ քարոշճական փաթեթավորմամբ ներկայացնել բոլշևիկների հետ իրենց բանակցությունները։ Ընտրեմ, բարոդք։ Այո, ճիշտ երկու շաբաթ անց, օգոստոսի 10-ից Սևրի ստորագրումից ուրեմն համաձայնեցված ռուս-թուրքական գախտնի համաձայնագիրը օգոստոսի 24-ին, որը զզվելի վերնագիր ուներ, ուրեմն այս էր սերտակին վարձակալության սերտակին եւ անկեղծ բարեկամության պայմանագիր։ Եվ հետաքիրը, որ գրեթե մեկ այլ տարբերակով դա արդեն Մոսկվայի պայմանագրի առնվազն բարեկամության եւ եղբայրության պայմանագիր դարձավ, այնպես որ հիմնական թեզերը համաձայնեցվեցին արդեն օգոստոսի 24-ին, այսպես նախաստորագրվեց եւ որն ընկավ հետագայում Մոսկվայի պայմանագրի հիմքը։ Պատմությունը եթե ներ չի ցիրում, բայց եթե անգամ ծավերի պայմանագիրը չստորագրվեր, չէ՞ կարծում, որ կարող են ճակատագիրն էլի ճակատագրին արժանանալ Հայաստանը։ Եթե կար Սայքսպիկոյի համաձայնագիրը, որը 16 թվականին որ էր ստորագրվել եւ ելի Ին ընդհանրում էր Թուրքիայի որպես պետության վերածում 파ստոր են, չէ? Եվ բնականաբար այնպես որ մեր Սևրը հանեն կարանկից, Սայսպիկոին էին առաջին հերթին Թուրքերի դեմ, եւ Սայսպիկոն հոգոնե կար, ելի Անտանտը համարվում էր իմպերալիստական, ինչպես բնդում էին բոլշևիկ դրուսները, այնպես որ շահերը համընկնում էին նրանց, եւ անկախ Սևրից, միևնույն է Հայաստանի Հանրապետությունը իրենց համար դիտվում էր ճշտամի երկիր։ Եվ պատահական չորս սկզբից դեռ 20 թվականի մայիսին որոշում էր կայացրել բռնությամբ չխորթանացնել Հայաստանը, հետո կամած կամած քայքայացի ինչպես բարո Մերկանը նշեց Ներսից, բոլշևիկներին էլ քաղքահան արեցին, որ համաշխարհային սոցիալիստական հեղափոխությունը շատ կարևոր բան է, եւ մեր բոլշևիկները տեղի տվեցին եւ 157 հայ բոլշևիկներ մասնակցություն ունեցան։ Բաքվում տեղի ունեցած Արևելքի մուսուլման ժողովրդների համագումարին։ Ես մի հավելում անեմ, դեռ ոչ մինչև Սևրի պայմանագրի կտորագրումը 1919 թվականին, երբ գեներալ Մուստաֆա Քեմալը տեղափոխվեց Ստամբուլից դեպի Արևելք եւ կարճ ժամանակ հետո հայտարարվեց օրենքից դուրս դրա հանդեպ հetàխուզում, հetàգայում դատավճիռ եւ այդ ժամանակ մրա ելույթներում 1919 թվականն է սկսեց շրջել այդ տարածներում հանդիպել մարդկանց այդ ելույթներ ունենալ քարոզել մղել դեպի պայքար այդ ելույթներում հակահայկական շեշտադրումները ընդգծված են ասեն կարմիր թելի նմանանցում էր եւ նույնիսկ ասինքն ինչեւ սեվերը նա մարդկանց կոնսոլիդացնում էր ըndեմ հայաստանի ըndեմ հայկականության այսինքն հայը հայը ըստերյցիան հայ հավաքական աշնամու խորհրդանիչներ արդեն իսկ մինչև սերվերը եւ նաեւ նրա մի գրագրությունը շատ հետ արքիրը երբ որ Թուրքիայան ժողովական Օսմանյան Կարծիան պաշտպանության նախարարը հրաման հրամայում է վերադառնալ Ստամբուլ եւ դաթարեցնել այն ինչ որ անում է արևելքում Մուստաֆա Քեմալը նախ հրաժարական է տալիս իր պաշտոնից ռազմական տեսուչի եւ ի պատասխան Օսմանյան Կարծության պաշտպանության նախարարին գրում է որ այս պահին երբ հայրենիքը գտնվում է հայերի եւ հույների սփռնալիքների ճիրաններում ես հրաժարվում եմ կատարել ձեր հրամանը այսինքն նրա հրաման չկատարելու գեներալի հրաման չկատարելու այսպես հիմնավորումը կրկին հայկական եւ հունական հանգամանքների վրա է հենված, այսինքն սերվերը ուղղակի միգուցե ամենավար դրսևորումն է այս ամենի, բայց ոչ այտել հակահայկականությունը իր կարևոր Սա ցանկ կարող ենք ասել, որ առաջին խորհրդային, երբ որ հաճախ պատմաբաններ կան, որոնք նաև այդ թեզն են առաջ տանում, ասելով որ Ա, հայաստանը կարող էր շուտ խորհրդայինանալ, հա, դաշնակցական կառավարությունը կարող էր շուտ զիջել դիրքերը քան 20 թվականի դեկտեմբեր եւ այդ դեպքում շուտ խորհրդայինով չէլ լինի Սևր արևմուտքին այդքան սпасելու արդյունքում չենք ճշտամանա խորհրդային Ռուսաստանի հետ։ Սա փրկության մեկ օղակ էն համարում, եւ երկրորդը ասում են, որ այս պայմանագրի ը պայմանագիրը եղավ այսպես որովհետեւ Սևրի պայմանագիրը եղել դրանից առաջ եղ առ եւ ռուսները մեզանից հիաստաֆելին Փաստորեն այս երկուսն էլ պատմագիտական քննության չեն դիմանում այո Հիմա տեսեք այս դասին շատ են խոսում ցավոք սրտի հետորթային շրջանում էլ այդ տեսակը պաշտպանում են Ձեզանի շուրջ են հաճախ քննարկում այս թեման Ուրեմն նախ այն ժամանակվա Հայաստանի հարաբերության ղեկավարները մարգարեներ չէին որ հասկանային 20-տվականի գառնանը Երբ որ օրինակ ապրիլ ամսին Սանրեմոյի արդեն բանակցություններ ընթանում էին, որտեղ Արևմուտքը մեզ հստակ ասում էր, որ հայկական հարցի լուծումը իրենք տեսնում են Հայաստանի երկու հատվածների միացման տարբերակով։ Հիմա, այնտեղից, եթե Ավետի Սահարոնյանը հերագրում է Երևանvor նման բան է տեղի ունենում, Արևմուտքը վերջապես իր խոսքը ասեց նախွန်վար ամսին մեջ ճանաչեց որպես պետություն, եւ հետո դրանից հետո ապրիլ ամսին Միացյալ Նահանգները ճանաչեցին եւ Սանտ Ռեմոյում ասվում է որ արևմտյան Հայաստանի մեծագույն մասը տրվելու է դեզ։ Այս պայմաններում Հայաստանի հանրապետության ղեկավարությունը ինչպես հրաժարվում է դեպի Ռուսաստան հայտարարում է որ Սանտ Ռեմոյի բանակցություններ եւ հետագայում էլ արդեն սպասվում ծավալը մեզ համար անընդունելի է։ Այն դեպքում երբ որ արևմուտքը հաղթանակած կողմ է պատերազմում հաղթել է Թուրքիան Այսինքն մենք պիտի չ հավատանք հաղթանակած կողմին եւ մոռանում ենք որ 1920 թվականի ապրիլ-մայիս ամիսներին Խորթային Ռուսաստանի վիճակը այնքան էլ լավ չէր։ Հիշենք Ղազախստանի, Լեհաստանի, լեհաստանի ա, դեպքերը։ 1920-ի ապրիլ-մայիս ամիսներին Լեհական զորքը հասավ ոչ միայն Կիև, այլ կոչ մեկը չգիտեր թե Խորթային Պետությունը կապրի թե չէ։ Հիմա գիտեք երբ եր, որ հետահայաց այսպես նայում ես դու գիտես դրանից հետո ինչ է տեղի ունեցել ու այսօրվա հերավորությունից ասում ես այ դա եթե անեին այսպես դա ճիշտ կլիներ։ Պատմությունը այո եթե ներքին դնում եւ դրա համար պետք է դեպքերի քննությանը մոտենաս իստորիզմի դիրքերից, պատմականության տվյալ կոնտեքստի մեջ եւ այն ժամանակ էլ մենք կարող ենք մեգադրել հայաստանի արաբացիան ռեկավարացիանը թե դու քսեվը թողած որոնք քեզ որը քեզ խոստանում էր 4 նահանգ Արեմեթյան Հայաստանից դու թեկվում ես Ռուսաստան, որի վաղվա օրը մեծամար ծջեր, դեր Վրանգելը ղրիմում էր, նոր էր լիկվիդացվել Դենիկինը, եւ այս պայմաններում դու հույսը դնում ես խորտային Ռուսաստանի վրա, որը որ, -որ մեծնից բաժանվում էր անկախ վրաստանով, Լեռնային հանրապետությունով եւ հարավային Կովկասում դեռ դենիկինի մնացորդներով այնպես որ այս պայմաններով սпасել թե պետք էր շեղվել դեպի արևմուտք եւ ռուսաստան եւ նրանից ակնկալել որեւէ դրական զարգացում ճիշտ չէ ճիշ. ամենածավալին տարածքային <coughs> <coughs> կորուստներ որ ունեցան կարսի մարզը սուրմալուի գավառը նախիջևանը որ հայաստանի առաջին հանրապետության մաս էր կազմել դրված ադրբեջանին որովհետեւ ինքնավար բայց երրորդ պետությանը ճզիջելու պայմանով։ Այսօր արդեն հայտնի է որ բաթումի հետ փոփոխեցին պո, պո, այդ տարածները։ Փաստորեն Ռուսաստանը պահեց բաթումը եւ դրա դիմաց հանձնեց Սուրմալուն։ Դարապես այո այդ ժամանակ այն ճարտարապետությունը քարտեզների հետ որ տեղեր ունենում հաշվի չեն առնվում ոչ միայն պատմական ճշմարտություններ ոչ միայն դեմոգրաֆիկ, էթնիկ վիճակ, այլև չեր հաշվարկվում դրանց այդ փոփոխությունների կոնֆլիկտաստեղծ բնույթ, այսինքն ակնհայտ էր որ Արցախի եւ Նախիջևանի նման կարգավիճակով խորհթային միության մեջ ներգրկելը Արցախ ու Նախիջևանը ուրեմն Ադրբեջանի ինքն այսպես կազմում ինքնավարություն տալ եւ այլն դա շատ կարճ ժամանակով լրացված կոնֆլիկտ էր, որովհետեւ չէր կարող այն պետությունը Ադրբեջանը, որը այդ ժամանակ արդեն իր հակայկական ատելությունը դրսևորել էր մի քանի կոտորածներով եւ այլն, կարողանար իր երկրի սահմաններում հարգել լիսուկ Նախիջևանի հայկական մշակութային ժառանգությունը եւ այլն եւ այլն։ Այսինքն խորհրդային միությունը ժառանգեց շատ ված լրացված, կնեցված կոնֆլիկտներ, որոնց ժամանակ առ ժամանակ թեժացան եւ ի վերջո անցեցրին 80-ականների այն իրավիճակին, որը ծերեց նաեւ Արցախյան շարժման ձևավորման։ Այսինքն կարելի ասել, որ այդ ժամանակ հենց այս պայմանագրերով դրվեցին նոր ողբերգությունների հիմքեր, որոնք մի քանի տասնամյակ հետո դարձան իրականություն։ Դե Նախիջևանում հաջողվեց նրանց հայաթափել Նախիջևանը եւ տեղի ունեցավ այնիչ կարող էր տեղի ունենալ ինչպես Արցախում Yerevan Այո բայց եթե մենք նայում ենք նույն խորհրդային Հայաստանի տարբեր ղեկավարների գործունեությանը նրանք այդ ժամանակ փորձել են ինչ որ քայլեր անել եւ ահազանգել եւ նույնիսկ այսպես տարբերակներ փոխանակման ես ինչքան հիշում եմ նաեւ Տարբեր հայաստանի ղեկավարների հուշերում կա մշակութային ժառանգությունը փրկելու նովաց քայլեր, այսինքն նախիջևանի հայաթափումը, նախիջևանի հայկական մշակութային արժեքների դեմ արշավը, նաև խորթային միության ժամանակ եղել այն կարևոր խնդիրներից մեկը, որը խոչնդոտել է կամ ուղի հարվածել է պետության կողմից խարոզվող ի ղպարությանը, ժողովրդների միջև ղպարությանը եւ այլն։ Այսինքն դա նաեւ այս պայմանագրով ստեղծած իրավիճակը ուղի հակոտնյա էր այն քաղաքարխությունը, որ հետո պետք է սովետական պետությունը քարոզեր տարբեր հանրապետությունների միջև, նույն օրինակ հայ-ադրբեջանական բարեկամության եւ այլն։ Այսինքն սրանք այնպիսի խնդիրներ են, որոնք մեկ ողորտում չեն համանափակվում, սրանք եւ քաղաքական եւ դեմոգրաֆիկ եւ մշակութային եւ այլ խնդիրներն այո նախիջևանի պարագայում միգուցե ադրբեջանին հաջողվեց դա անել բայց այն ամենայնիվ այն դա արվեց նաեւ կոնֆլիկտի թեժացման միջոցով եւ այդ process-ը այնպես չէր որ նախիջևանի հայաթափումը որեւէ արձագանք չունեցավ հայության մեջ ի վերջո երեւի մեր նաեւ ինքնապաշտպանական բնազդները նախիջևանի հայաթափման օրինակը տեսնելով կործացին Արցախում փոխել իրավիճակը եւ դե որ հաջորդայնը կսպառնի Արցախը։ Այո, որը հաջողվեց մինչեւ 2020 թվականը։ Մինչ գովազդային դատողը Պարմելյան վերջնականապես երբ հայաթափվեց Նախիջևան, այսպես ասած, երբ կործացեցինք։ Նախիջևանի հայաթափումը սկսվել էր դերևես 19-րդ դարի երկրորդ կեսին, ոմանք կարծում են, թե ռուսական ցարական իշխանությունը մեծ համար էր նպաստավոր։ Իրականությունը, իրականությանը դա չի իրականության չի համապատասխանում այն տեսանկյունից, որ մուսուլմանները բնական եսպես, մնեցավ, նա նա է, այսպես աճի պայմաններում Անդերկովկասի ժողովրդագական ապատկերը շատ արագորեն փոխեցին։ Դա տեղի ունեցավ նաև Նախճեվանի հետ կապված։ Մանավան 1905-6 թվականների հայ-հաթարական կռիվների ժամանակ առաջին ջարդեր նեղան։ 1918 թվականին Թուրքերի առաջին ներխուժման արդյունքում Սգալիթովկոդոստատիի եւ Հայաստանի խորհրդային ժողովակիցքան այս մասին 1919-ի Գարնանը երբ որ Աստամբուցիան բարձացավ Խուլիսին, այսպես ասած հախտեց այդ Աստամբուցուն եւ Նախճեվանը անջատվեց Հայաստանի Հանրապետությունից, Աստամբական շրջան դարձավ, հաջորդ ճարտերը եղան, 20 թվականին շարունակվեցին դրանք, հետագայում արդեն խորթային տարիներին դրանց տիպը գնալով փոքասեց եւ արդեն 21-22 թվականին մինչև 24 թվականին հարաբեության ստեղծումը բնակչության մոտարարպես 30-35%-ը դեռ հայկար, բայց արդեն 88 թվականի վիճակով իհարկե 88 թվականին վերջին հայերը դուրս եկան։ 89 թվականի մարտահամարով Նախճեվանի հայության թիվը արդեն կազմում էր 1/4-ը միայն ամբողջ հարաբեության։ Պարու Մելքոնյան Հրաւիրված նույն 1921 թվականի հոկտեմբերին Կարսի կոնֆերանսը սեպտեմբեր-հոկտեմբերին տեղ ունեցավ եւ փաստորեն այդ կոնֆերանսի արդյունքում ստորագրված Կարսի պայմանագիրը եկավ վավերացնելու Մոսկվայի պայմանագիրը։ Այո, Մոսկվայի պայմանագրի 15-րդ կետը գույցուն ուներ, դա թուրքերը ապարտադրեցին որ մտնի տեքստի մեջ եւ բովանդակությունը հետեւալն է. Խորթայան Ռուսաստանը ապարտավորվում է այս նույն պայմաններով պայմանագիրը պարտադրել խորթային երեք հանրապետություններին բնականաբար ադրբեջանի շատ ձեռնտու էր նա խնդրիչ ուներ արդեն པարզ էր որին գն Ղախչեվանն է ստանում առարկելով ոչինչ չուներ հայաստանը վրաստանը պիտի առարկային հայաստանը հասկանալի է կարսի մարզեր կորցնում սուրմալուի գավառեր կորցնում վրաստանը լարդվինի մի մասներ կորցնում թեպետ բաթումի հարցը օկուտ իրեները լուծվելու Պաշ բոլոր դեպքերում բաթումը դե ի վարձը որ 1878 թվականից արդեն ռուսաստանից ազում էր որ դա տրամբանական էր որ եթե միացเวր նայե վրաստանին այնպես որ ը պայմանագիրը աստորեն նույնությամբ մնաց այդ 15-րդ գետի ուժով բայց եղավ մի փոքրիկ փոփոխություն այ պատմության ստիփողներեն Կարեն Խաչատրյան դրա մասին հատուկ հոդվածներ ունի գրած որ Ուշադրություն չդարձրեցին այն հանգամանքի վրա, որ գոնե Յակով Գանեցկու Ռուսաստանի ներկայացի մասնակցությամբ դուրս եկավ հետեւյալ կետը, որ քեմալական Թուրքիան հրաժարվում են Աղջևանից հոգուտ Ադրբեջանի պայմանով, որ այդ իրավունքը երրորդ կողմի զիջելու իրավունք ունի։ Այս պայմանագրում այդ կետը չկա արդեն։ Իհարկե, մենք կարող ենք ընդել, որ բոլոր դեպքերում քանի կա Մոսկվայի պայմանագիրը մարտի 16-ի այդ կետը ուժի մեջ է, բայց քանի որ Մոսկվայից բխող պայմանագիր էր, Բովանդակությամբ Կարսի պայմանագիրը, եթե վերջին պայմանագիրը համարում ենք Կարսը, բնականաբար այդ կետը դուրս է եկել եւ պատահական չէր, որ 90-ական թվականներին, երբ որ հնարավորություն կար Նախճեվանը ազատագրելու, մենք կերակրեցին հետեւյալ ստով, որ նման դեպքում դա կնշանակի Թուրքիա եւ մասամբ նաեւ Ռուսաստանի միջամտություն, քանի որ այս երկու երկրներն են հանդիսանում նախճեվանի ինքնավար հարապետության յերաշխավորները, բայց իրական ցամիջ նման բան արդեն չկար, որտեղ ասեցի Կարսի պայմանագրում դահանբեց, եր, է, դա համբեց։ Երմի փոփոխություններ փոքրի, եթե դա փոփոխություններ, ի միջայից Կարսի բանակցություններին մասնակցելու համար Կարսեին եկել նաև Վայքի շրջանի թաթարները, турքերը, որոնք ցանկանում են, որ այդ բացի սադարակից նաև ՎԴԻ-ի բյու գվեդի տարածքը եւս միացเวր նախճեվանի ապագա ինքնավար հանրապետությանը, կազմավորմանը, բարչերդերի հանրապետություն կլինի, թե չէ։ Այս հարցում գոնը Յակով Գանեսկի մեզ ապաշտմանեց եւ դա տեղի ունեցավ, բայց իհարկե Անիի հարցում, որը հաջողություն ունեցանք, թեպետ Գյազիմ Կարաբեկիրը որ, որ նախագահը մեր այդ կոնֆերանսը կեղծավորությամբ հոկտեմբերի սկզբին հանդես եկավ հայտարարությամբ, որ եղբայրական հայ ժողովրդի օկտիբ պատրաստ են մեքսիչուններ կատարել, միայն թե մեր իշխարառությունը պետք է անկարայում տեղակենի եւ սпасեցին են նույնիսկ ընդ միջում արեցին մի քանի օր եւ հետո անկարայում ստայս պատասխանը եկավ որ ոչ անիի հարցում եւ զիջում չի լնելու որտեվ մոսկվայի պայմանագրի 15-րդ կետի ուժով ախորյանից դեպի աչ անկարտարածները պիտի պատկանեն Թուրքիային 1925 թվականին դեկտեմբերի 17-ին Փարիզում կնկավեց Խորհրդային միության եւ Թուրքիայի միջեվ պայմանագիր։ Արդյոք դրանով Մոսկվայի պայմանագիր ուժը չէր կորցնում, արդեն նոր պայմանագիր կա։ Ընդ որում 1945 թվականին սա էլ չարգվում է ՍԽՍՀ-ի կողմից։ Իսկ արդեն 1925 թվականին ստորագրողները միջազգային իրավունքի սուբյեկտներ էին, այսինքն եր Թուրքիայի Հարաբերությունը եւ ավելի զորավիճակի իրավական տեսակետ։ Դրանք, այո, իրավունքի տեսանկյունից զորավիճակներում էին, բայց այդ պայմանագիրը սահմաններ գծելու

արդանինանգների հետ, բայց ես կարծում եմ իհարկես է մի քիչ իրավական նեղ, այսպես խնդիր է, թե արդյոք սովետա-թուրքական պայմանագիրը նշանակում է Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերի չեզարգում, բայց այ, այնուամենայնիվ իմ կարծիքով Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերը ավելի քաղաքական եւ սահմաններ գծող պայմանագրեր են, իսկ 25 թվականի պայմանագիրը այլ ոլորտներին վերաբերող միջպետական տարբեր հարաբերությունները կանոնակարգող պայմանագրեր էին, որոնք այնուամենայնիվ այդ պայմանագրում չկար նշված Կարսի պայմանագրի, այսպես չեղարկման կամ Հովաննի որոշում չկա։ Այո, եւ նախորդ հարցի հետ կապված Պարոն Քարյանի Նախիջևանի խնդիրը, որ Մոսկվայի պայմանագրում այդ կետը դուրս էր բերվել, այնուամենայնիվ կարող եմ ասել, որ Թուրքիայի համար հատկապես Հայաստանի անկախացումից հետո դա ամենակարևոր կետերից մեկն է Մոսկվայի պայմանագրի եւ նույն 90-ականների սկզբին հայ այսպես Արցախյան պատերազմի ժամանակ Թուրքիան բողոքի նոտа հղեց Հայաստանին ես այդ նոտային կարծեմ թե ծանոթացել եմ այն ժամանակ, որ Թուրքիայի փող վարչապետ Էրդալ Լինոնյուի historiography-ն էր բողոքի նոտան ուղղված Հայաստանին, որ եթե հայկական զինված ուժերը չդա դաثارեսն են իրենց գործողությունները նախիջևանում ապա Թուրքիան կմտնի պատրիազմի շղում անելով այդ պայմանագրին եւ Մոսկվայի պայմանագրին չնայած իրենք ասում են կարսի պայոնագիր բայց իրավական առումով ռամելկյանի ասած ցեթով ստեցը պետք է ասել այո հիմք դնել մոսկվան եւ նաեւ չմոռանանք վերջին պատերազմ 2020 թվականի հոկտեմբերին եթե չեմ սխալվում ը ուրեմն թուրքական պաշտոնական հայտարություն ելավ, որ հայկական ուժերը իբրև թե նախիջևանի ուղությամբ ինչոր քայլեր են անում, եւ կրկին, եթե չեմ սխան, Թուրքիայի գլխավոր շտաբի պետը կամ պաշտպանության նախարարը գրեթե նույն տեքստը հայտարարություն արեց, որ հիմք ընդունելով Կարսի եւ Մոսկվայի պայմանագրերը, Թուրքիան կմիջամտի, եթե հայկական ուժերը որևէ գործողություն անեն նախիջևանում։ Այսինքն, ոչ թե օրսել այդ քետը Իրական առումով խոցելի է, կա Կարսի կա, պայմանագրում թե ոչ, մնում է թուրքական հայտարարությունների համար կարևոր հիմք եւ Հայաստանի հանդեպ իր տեսական ագրեսիան իրականացնելու համար իրենց ապատկերացումը ամենալավ իրավական հիմնավորներից մեկը։ Այս կապակցությամբ մի բան ավելացնեմ իդեպ, երբ որ Ադրբեջանն ասում է Ղախչևանի իմն է, Թուրքիան ասում է իմն է, եղել է զիջելեմ Ադրբեջանին, Հայաստանն էլ բնականաբար պատմական Հայաստանն է Ղախչևանը։ Պարսիկները իրենց հերթին հայտարարում են, որ ոչ մեկին, ոչ մյուսին, ոչ երրորդին իրականում մերն են Ղաջևանը, որը որի շուրջը կողմերը պայքար են մղում եւ շատ հետաքրական է այսօրել եւ քաղաքական, գինեք, եւ գիտական շրջանակներում շատ հիվանդագին են ընդունում պարսիկները Ղաջևանի հանգամանք եւ շարունակում են ընդգծել որ Ղաջևանը իրականության մեջ Իդենց ե պատկանում։ Մեծ Հավալիին իրենք է տարածել էին, որով Թուրքիան կարողացավ հիմա ամբողջ Մեգրիի դիմացով անցնում էին, հաստում էին ռազմով։ 1945 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմից հետո մեր մեջ հույսեր արտնացա, որ խորտայի միությունը հետ կբերի Կարսի, Մարզա, Սուրմալուի գավառը։ Ինչպես պատմաբանները վկայում են, լուրջ պատրաստություններ տեղ ունեցել օպերացիան, բայց նույնիսկ կարսինահանգապետ էին, այո, նշանակել։ Ինչու՞ դա իրականացրին։ Չդարձա։ Կոմսոմորի քարտուղարը, կոմեդմիտսան, այո, հանտո քոչինյանը։ Հասկանալի է, աշխարհական նոր զարգացումներ եղան։ Ֆուլտոնի ճարից հետո, այդտու շարը պատերազմը սկսվեց։ Չերչիլի եւ դրանից հետո եղավ պայթուნა հայտնի դեռ ոչ այդ իհարկե 45 թվականի օգոստոսի սկզբին հերոսիմայի եւ նագասակի որը որ այդ միջուկային ռումբը նաեւ իչորի mashtով սողված էր խորթային պետության դեմ եւ այս պայմաններով ստալինյան ժեկավարությունը չհամարցակվեց շարունակել այդ բնդումները ինստեմեդենա շուտ աներ դա օրինակ ասենք թերանի կոնֆերանսում գոնե յալթայի կոնֆերանսում այդ խնդիրը դներ որտեղ այնտեղ խնդ պայման կար որ Արցյոք Խորթային պետությունը կմասնակցի Ճապոնիայի դեմ պատերազմին եւ Խորթային պետությունը տվեց իր համաձայնությունը։ Այդ դրա դիմաց, եթե այն ժամանակ આરեպտուր արվեր եւ ոչ թե Հայաստանի խնդիրը դարձնել հիմնական խնդիր, եւ այստեղ པարզ եւ երևաց, որ Ստալին առաջին հերթին հանդես եկա որպես Խորթային պետության ղեկավար, այլ ոչ թե որպես վրացի կամ իգիտեմ կովկասցի և մոռացան թվեց երկրորդական հարաբերություն։ Իսկ ՆԱՏՕ-ի Թուրքիայի անդամակցումը, ողջունեմ քեյան, եական դերակատարները։ Իմիջայլից ասեմ ձեզ, որ այս օրեր, երբ որ Ռուսաստանի դեսպանը ելույթ է ունեցա Անկարայում, հիշեցնում է, որ մենք բարեկամական հարաբերությունների հիմքերը դրեցինք 100 տարի առաջ, թե պես 13 տարի, 13 անգամ միմյանց դեմ պայքարել ենք և հերթով այդ բարեկամական հարաբերությունների պատմությունը ^{*} բերում հասցնում եմ ինքև այսօր մորացան տալով մի հանգամանք այդ ձեր հարցի պատասխանը թե ինչպես 30-ական թվականների վերջին երբ որ արդեն Մուստաֆա Քեմալո Չիկար Իսմեդինոնյուն էր հարաբերությունները փոխվեցին, ፓստորեն Արևմտքի դիրքը ընկավ, դարձավ հաստական դեֆակտո ֆաշտական Գերմանիայի դաշնակից երկերը իսկ արդեն պատերազմից հետո կամած կամաց մերձեցավ նորաստեղ ՆԱՏՕ-ին 40-ին և 55-ին եթե ես խոսեմ, 52-ին մտավ ՆԱՏՕ-ի կազմի մեջ եւ այդ մասին դեսպանը ոչինչ չնշեց այսօր բայց ճարի մեջ մռանալով որ հիմա կարող է նույնը տեղի ունենալ օկտագորցելով այս հանգամանքը որ արևմուտքը ռուսաստանի դեմ սանկցիաները կիրառում նույնը նաև 튀րքիայի նկատմամբ դժգոհություններ կան եւ այդ թողեւ իրենք մերձեցել են եւ այդ մերձեցումը բարձր են գնահատում ռուսները մռանալով որ դարձյալ քան երրորդ անգամ թուրքերը իրանական դեմ գցուց կտան առավել եւս որ հիմա գոնե շարունակում են մնալ նատոյի Եսպես շատ հուսալի դաշնակիցներից մեկը եւ ինչպես ասում են երկու տեղից են սնվում եւ Ռուսաստանից եւ ՆԱՏՕից։ Խնդրեմ, ողջունեմ։ Մի քանի դիտարկում, երեք դիտարկում շատ կարճ փորձեմ անել, նախ այն որ Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերը նաեւ Ռուսաստանում բնութագրվում են որպես բարեկամական եւ այլն դրական լույսի ներքո, ուզում եմ ասել հետեւյալը, որ նույն 1945 թվականին, երբ Խորհրդային միության արդորձ նախարար մոլը TV հայտարարեց, որ դաթարեցնում են չեն երկարացնում խորհրդաթուրքական պայմանագիրը եւ ասաց, որ առաջ են քաշում Կարսի ու Արդանինի նահանգների վերադարձի հարցը, ձևակերպումը արվել է հետեւյալ կերպ։ Այդ տարածքները, այսինքն Կարսը, Արդանը Թուրքիան են անցել անարթար պայմանագրերի հետևանքով, այսինքն խորթային միության արտգործնախարար Մոլա Թվը բնականաբար նաև Ստալինի, այսպես այդ համաձայնեցած, այս պայմանագրերը անվանել են անարթար պայմանագրեր և նշում են որ այդ ժամանակ ռուսաստանը թույլ էր դրա համար էլ այս պայմանագրերը ստորագրվել են այսինքն բայց այնուամենայնիվ այսօր նրանք երկուսն էլ ընդունում են եւ նմանատիպ հայտարարություններ էլ ունեն իհարկե ասել նույն դեսպանը ռուսաստանի ընդհանուրպես նրանք ովքեր խոսում են այս պայմանագրերի մասին պետք է այև տեսնեն դրա ակունքները որ այդ պայմանագրերը ստորագրվել են Ռուսաստանի թույլ եղած ժամանակ եւ այդ պայմանագրերը որակվել է որպես անարդար եւ երկրորդ դիտարկում ոզոմ ասել որ այս պայմանագրերը դարձել դա են ռուս-թուրքական արարողակարքային կարելի ասել իրենց էպես ինչ որ մի կարեւոր տար եւ Երբեմն, երբեմն այս պայմանագրերի մասին դիֆերանդներ են լինում, մեկ Թուրքիայից, մեկ Ռուսաստանից։ Մենք կադրերը տեսնում ենք, հանդիպում մեծ վեդևին նվիրեց Էրդողանը 2000-ականին այդ պայմանագրի լուսանկարը։ Այսպես մի պատկերացում ունեմ, թե բարոյությունը ամենայն դեպքում ինձ մոտ այսպեսին է։ Օրինակ Թուրքիան, երբ 1945 թվականին շատ թույլ էր եւ Խորհրդային Միության սպառնալիքի առաջերկայից Թուրքիան Ժամանակով նախագահ Իսմետին օնյուն 45 թվականի մարտին ունեցավ մի ճողճար նավերված այս պայմանագրին գովերկելով եւ այլն եւ այլ։ Էտագայում Էրդուղանը երբ որ քննի ուներ նույն մեծվեձևին նվիրեց պայմանագրի առաջին էջը եւ այսինքն ց, սա պետք է նայվ դիտարկել այդ կոնտեքստում են թուրք-ռուսական առողակարքային հանդիպումների կամ ընդհանրապես իրենց այդ մտածումների ը կոնտեքստում եւ նաեւ պետք է հասկանալ որ սրա մեջ ավելի շատ դիվանագիտական ինչ որ տվյալ պահին բխող երևույթներ են քան քաղաքական ճշմարտությունա։ Եվ վերջինը մայր կերպ գնային։ Վերջինը նաեւ մեր հասարակության այն հատվածին, որոնք շատ ջերմ են մտելուն ՆԱՏՕ-ին եւ այլն, պետք է ասել որ հստակ մի բան, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է դարձել։ Հայկական հողային պահանջատիրության վիժեթման արցունքում։ Սա հստակ պետք է ասել, որովհետև արևմուտքը պաշտանել Թուրքիայի խորհրդային միությունից, որเปզի Թուրքիան չզիջի պատմական հայկական հողերը Կարսն ու Արդահանը, եւ դրա շնորհիվ Թուրքիան դարձավ արևմուտքի ու հետագայում նաեւ ՆԱՏՕ-ի դաշնակից ու ՆԱՏՕ-ի անդամ։ Այսինքն, Թուրքիայի այսօրվա անդամակցությունը ՆԱՏՕ-ին նույնպես հենված է հայկական

քննարկումը այս հարցը, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը ուրեմն Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ կնկված այս պայմանագիրը անվավեր ճանաչի, վերանայի այդ պայմանագիրը հայտարությունանի դր այդ կապված, բայց Հայաստանի Հանրապետությունը ոչ այդ ժամանակ ոչ էլ հետագայում որով է քայլ չի արել այդ տեղությամբ, Թեկուս հայտարությունների տեսքով։ Ես ավելին ասեմ, ձեզ երբ որ 2011 թվականին Էրդողանը եկավ Մոսկվա, և այդ նվերները փոխանակեցին հիշելով 90 տարի առաջվա իրենց բարեկամությունը Հայաստանի Հանրապետության Արտաքին գործերի նախարարությունը որևէ ծպտուն չանեց անկախ Հայաստանի եւ հիշեսնեմ որ 21 թվականի ապրիլ ամսին խորթային Հայաստանի Արտաքին գործերի ժողովական կոմիսար Ալեքսանդր Բեգզադյանը բողոքեց Լենինի ինչպես κι առաջ ասացին բայց անկախ Հայաստանի Արդգործ նախարարությունը ծպտուն չանեց։ Աս Ես մամուլի ովրավյաններ կարծի պայմանագրից հետո ասաց, որ այդ հողային տարածքները մեր ամོས་ շահանակում են մնալ առաջ։ Զարմանալի չէր, որ անգամ Հայաստանը դա չի անում։ Հիմա առավելևս Հայաստանի Հանրապետությունը ոչ ովե ծպտուն չի հանում, երբ որ մեր հարևանը հողորտալով Զանգեզուրի, Երևանի մասը, եւ Սեվանի մասը։ Եվ 100-ամյակը շատ լավ արդյունք չէր արդ այդ պայմանագրի 100-երորդ տարելից օրը, այսպեսի հայտարություն անելու հաստատ։ Նշանակ ես, ես էլ հասարակության մեջ տարածված էր այն թյուր տեսակետը, թե 100 տարի հետո է, այս պայմանագիրը չեղարկվելու է, ոչ, բայց 100-ամյակը շատ կարևոր եւ լավ առիթ է քաղաքական գնահատական տալու համար, իսկ այդ գնահատականը պետք է տա Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն, որպես ամայն հայությունը ներկայացնող պետություն, բայց այս պահին հայաստանի հարաբեությունը ինչպես նշեց ակադեմիկոս Մելքոնյան ոչ մինչ արձագանքում Թուրքիայի տարբեր եւ ադրբեջանի օխորտանկներին այլեւ չի պաշտպանում հայոց բանակին գլխավոր շտաբին սպայակազմին թուրքական վիրավորանքներից ու լուտանկներից որոնք նրանք հնչեցնում էին el խարշտաբի <Այդ> հայտի հայտարարությունից հետո եւ արդորս նախարարությունը ընդհանրին 1% նույնիսկ հայտարարություն չարեց պաշտպանելու համար մեր զինված ուժերին եւ Թուրքիային ներկայացնելու որ այնինչում մեղադրում են մեր սպայակազմին որևէ կապ չունի իրականության հետ եւ որևէ հեղաշրջման եւ այլնի խնդիր չի այսինքն այստեղ խնդիրը ավելի խորքային է որ մեր պետականությունը գտնվում է այնպիսի թույլ դեմադրողականության վիճակում որ չի կարողանում արձագանքել ներքա մարտահարավերներին ուր մնաց 100 տարի առաջվա իրողությունները այսօրվա գնահատականը այդու ամենայնինով այս հայտարությունը նման հայտարության կարիք կա եւ սա շարունակում է մնալ Եյս մեր pedakan քաղաքացիական հակարքում պետք է ուշտե շուտ գնալ այս քայլին եւ այդ հայտարության բանտից դալ նաեւ չեմ կարծում թեes դա լրջորեն կվնասի հայաստանի եւ ռուսաստանի միջև հարաբերություններ ես ուրիշ հակառակը կարող եմ ասել որ եթե դրա մասին չխոսվի կարդ Ուրեմն նշանակում է, մենք մռացան ենք տալիս այդ edge-ը, արթարացնում ենք ինչ որ իմաստով, այ մենք վաղը չեմ այսօր ունենք մի գիտաժողով, մեռուս գործակերները գալու են, մենք խոսելու ենք այդ մասին եւ կուզենք լսել գիտնականների խոսքը, որտեղ ռուսիականության մեջ իրոք կան շատ մարդիկ, որոնք որ հասկանում են, որ Ռուսաստանը 2021 թվականին կոպտագույն սխալներ թույլ տվեց եւ Թուրքիայի մերձեցման գործընթացը տեղի ունեցավ հայկական ողերի հաշվով։ Ես նաև նկատեմ, որ պայմանագրերին, թեկուզ 100 տարի հետո գնահատական տալու ոչ միայն ոչ թե հետադիմություն է կամ ժամանակավերպ, այլ այսօրվա քաղաքական մշակույթից բխող խայլ է եւ հենց նույն Թուրքիայում այսօր Թուրքիայի նախագահ Էրդողանը գնահատական է տալիս 1923 թվականի Լոզանի պայմանագրին այն համարելով անարդար եւ այլն որցելով ցածել վերա խմբագրման ինչ որ մի էջ եւ հույս ունեմ որ կգա ինչ որ մի ժամանակ որ Հայաստանի հանրապետությունն կվերականգնի իր դեմոկրատականությունը եւ կլինի ավելի արժանա, կլինի արժանապատիվ իշխանություն, որը կտա համարժեք գնահատական հաշվի առնելով նաեւ արկաիրողությունները եւ ճիշտ հաշվարկելով մեր աշնակիցների հետ մեր հարաբերությունները։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ կարևոր զորեցի համար։ Բարեկամներ Հազգային օրա կարգի տաղավարում երկու պատվարժան Մելքոնյաններ էին Աշոտ Մելքոնյանը Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի տնօրեն եւ Ռուբեն Մելքոնյանը Երևանի Պետական Համարարանի Արևելագիտության ֆակուլտետի դեկան Շնորհակալ եմ լավ եղեք հարգելի բարեկամներ մնացեք խաղաղությամբ եւ եղեք միաբան կհանդիպենք